2012-ից 2016 թվականների ընթացքում Հայաստանի Հանրապետության Մշակույթի Նախարարությունը սեմինարների, քննարկումների և համաժողովների անցկացման համար հատկացրել է շուրջ 117 միլիոն 80 հազար դրամ։ Այս մասին տեղեկանում ենք նախարարությանն ուղղված մեր հարցման պատասխանից։ Կառույցի ֆինանսավորմամբ վերջին 5 տարվա ընթացքում Հայաստանում կազմակերպվել և անցկացվել է 5 սեմինար, 15 գիտաժողով և կոնֆերանս։ Դրանց թվում, օրինակ, կան պատմամշակութային ժառանգության ուսումնասիրությանն ու պահպանությանը նվիրված միջոցառումներ։ Բայց արի ուտես, որ վերջին 5 տարվա ընթացքում նախարարությունը հուշարձանների տեխնիկական վիճակի մոնիտորինգի համար, օրինակ, հատկացրել է ընդամենը 41 միլիոն 700 հազար դրամ։ Բնականաբար այն պարագայում, երբ հուշարձանների նորոգումը ձգձգվում է, տևում է տարիներ, դրանց տեխնիկական վիճակի կարևորությունը մղվում է երկրորդ պլան։ Բայց եթե հաշվի առնենք մասնագետների այն պնդումը, որ մեր հուշարձանների գրեթե 70%-ը գտնվում է տեխնիկապես վատ վիճակում, ապա մոնիտորինգի անհրաժեշտությունն էլ ավելի է կարևորվում։ Շարունակելով ուսումնասիրությունը, նկատենք, որ վերջին 3 տարվա ընթացքում նախարարությունը մշակութային արժեքների փորձակնության ծառայությունների համար հատկացրել է ավելի քիչ, քան 5 տարվա ընթացքում վերոնշյալ սեմինարներին ու այլ քննարկումներին՝ շուրջ 103 միլիոն 600 հազար դրամ։ Նախարարությունը, կրճատելով նշյալ քննարկումներին հատկացվող ծախսերը, կարող էր գոնե մասնակիորեն ընդլայնել նաև կինեմատոգրաֆիայի ոլորտին, մասնավորապես կինո-ֆոտոֆոնո հավաքածուի պահպանման ծառայություններին հատկացվող գումարը, որը վերջին 5 տարվա ընթացքում ընդհանուր առմամբ կազմել է շուրջ 36 միլիոն 200 հազար դրամ։ Այնինչ, մասնագետները տարբեր առիթներով նկատում են, որ ֆիլմերի վերականգնման և թվայնացման համար տրամադրվող գումարն այնքան քիչ է, որ հազիվ բավականացնում է տարեկան 1, լավագույն դեպքում 2 ֆիլմի վերականգնման ու թվայնացմանը։ Ուսումնասիրելով նախարարության պատասխանը, կարող ենք նաև նկատել, որ 2016-ին ընդամենը 1 միջոցառման Հայաստանում միջազգային երաժշտական մրցույթների համաշխարհային ֆեդերացիայի 60-րդ հոբելյանական դեհաժողովի կազմակերպման համար նախարարությունը հատկացրել է ավելի քան 26 միլիոն 100 հազար դրամ։ Սա ավելին է, քան վերջին 3 տարում երաժշտական դպրոցներում կրթաթոշակին հատկացվող ամբողջ գումարը, որը կազմում է շուրջ 23 միլիոն 600 հազար դրամ։ Այս միջոցառմանը հատկացված գումարով նախարարությունը կարող էր նաև հոգալ 1 տարվա կտրվածքով երաժշտական և արվեստի դպրոցների համար երաժշտական գործիքների ձեռքբերմանն ուղղված ծախսը, որը կազմում է 20 միլիոն դրամ։ Այս խնդրի մասին, ի դեպ, նախորդ տարվա ավարտին Արցախում նախագահ Սերժ Սարգսյանի հետ հանդիպման ժամանակ բարձրաձայնեց մտավորականներից մեկը, շեշտելով, որ երաժշտական ուսումնական հաստատություններն, այսպես ասած, խեղճանում են փողային գործիքների պակասից։ Մի երազանք ունեմ, փոքրիկ սիմֆոնիկ կարող եմ անել, ես խոստանում եմ, ուղակի, ասենք պետք է գնամ բանակ ծառայելու, երեք գործիքի կարիք ունեմ, որ դասավանդեն էստեղ, հոբոյ, գալարափող և ֆագոտ։ Ռուս գրողներ Կարամզինի ծննդյան 250-ամյակին, Գրիբոյեդովի ծննդյան 220-ամյակին, Տուրգենևի ծննդյան 195-ամյակին, Օստրովսկու ծննդյան 190-ամյակին, Սալտիկով-Շեդրինի մահվան 125-ամյակին, Պուշկինի մահվան 175-ամյակին նվիրված միջոցառումներ ֆինանսավորող նախարարությունը գրական ժառանգության պահպանման և տարածման համար վերջին 5 տարում տրամադրել է ընդամենը 124 միլիոն 100 հազար դրամ։ Իսկ գրականության հրատարակման աջակցելուն ուղված ծախսը վերջին 2 տարվա կտրվածքով կազմել է մոտ 105 միլիոն դրամ, ավելի քիչ, քան սեմինարների, քննարկումների ու համաժողովների 5 տարվա ծախսերը միասին վերցված։ Ուշագրավ է, որ նախարարությունը այս տարիների ընթացքում կարևորել է բացառապես ռուս գրողների հիշատակը։ Այլ ազգի գրողներ, արվեստագետներ կառույցի ուշադրության կենտրոնում պարզապես չեն հայտնվել։ Երբեմն տպավորություն է, թե ձեռքի տակ ոչ թե Հայաստանի, այլ Ռուսաստանի Դաշնության Մշակույթի նախարարության հաշվետվությունն է։ Կառույցի տրամադրած ցանկում աչքի է զարնում նաև հայ և ռուս մշակույթների երկխոսությանն ուղված միջոցառմանը տրամադրված պատկառելի գումարը։ Ռուսաստանի և Հայաստանի թանգարանները մշակույթների երկխոսություն խորագրով հայ-ռուսական թանգարանային համաժողովի կազմակերպման համար նախարարությունը տրամադրել է մոտ 5 միլիոն 300 հազար դրամ։ Նկատենք նաև, որ ԱՊՀ մասնակից պետությունների մշակութային համագործակցության խորհրդի հոբելյանական 30-րդ նիստի և մշակութի դերը ԵՏ 2015 օրակարգ խորագրով միջազգային 3-րդ համաժողովի կազմակերպման համար նախարարությունը հատկացրել է ավելի քան 44 միլիոն 600 հազար դրամ։ Համեմատության համար նշենք, որ վերջին 5 տարիներին փաստավավերագրական ֆիլմերի բյուջեն տարեկան կազմել է միջինում 41.5 միլիոն դրամ։
Մշակույթի կապիտալիզացման անհրաժեշտության մասին խոսող վարչապետ Կարեն Կարապետյանը մշակույթի վերջին տարիների բյուջեին ու չպատճառաբանված ծախսերին ծանոթանալուց հետո հուսով ենք կմշակի համապատասխան մեխանիզմներ դրան հնարավորինս կանխելու համար։